Ճիշտն ասած, ուղղակի չէի մտածում, որ կանայք կարող են այս ոլորտում ընդլայնվել, աշխատել, աշխատանք գտնել, աշխատել եւ ապացուցել բոլորին, որ մենք էլ կարող ենք։ Սա մի նոր ձեռքբերում էր իմ կյանքում, որ ես ունեցա։ Հնարավորության դեպքում նաև ուզում եմ շարունակել։ Մեր նոր դասընթացին, որ էներգետիկա աուդիտի վերաբերյալ է, մենք մեզ անհրաժեշտ, այսինքն 30 հոգուց մենք ունենք 170 դիմորդ։ The partnership with the National Polytechnic University of Armenia began with a shared goal to establish the country's first professional energy auditor training course and bridge the gap between education and market demand. Together, we co-designed the Energy Auditor course, building not just a curriculum but a collaborative model that connects academia, business and government. The idea was to make sure that students and professionals, especially women and youth, acquired the skills that the market truly needs. Պոլիտեխնիկական համալսարանում մենք սկսեցինք մտածել ինչպես նպաստենք կամ վերապատրաստենք եւ ավելի լայն հասարակության շերտերին հասցնենք էներգախնայողության կամ էներգետիկ աուդիտի խնդիրները։ Հիմնական նպատակներ շենք շինությունների համար էներգետիկ աուդիտի դասընթաց մշակել։ Ռեէկոնոմի ծրագրի շրջանակներում մենք նաև հանդիպումներ ունեցանք ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ եւ համախորհուրդ, քանի որ մեր համար էլ շատ հետաքրքիր էր նոր մասնագիտություն, նոր մասնագիտացում եւ մենք ռեէկոնոմիի թիմի հետ համատեղ որոշեցինք, որ մեր առաջի շրջանավարտները պետք է լինեն բացառապես կանայք։ This partnership grew far beyond a single training. It led to the creation of accredited certification body of persons, a milestone that institutionalized the change. To me, this is what systemic transformation looks like when a local partner takes full ownership and becomes the driver of change. Պոլիտեխնիկական համալսարանում այս տարի բացվել է ֆիզիկական անձանց սերտիֆիկացման մարմին, որը պետության կողմից, էկոնոմիկայի նախարարության կողմից ստացել է լիցենզավորում եւ մենք կարող ենք ֆիզիկական անձանց սերտիֆիկացնել որպես էներգետիկ աուդիտորներ։ Միանշանակ մեծ ձեռքբերում Արտեմիսկոն։ Համապատասխան աշխատանք գտնելու համար ներկա պահին, հա, սերտիֆիկացումն է պետք, որի հետ կապված հիմա ես մտածում եմ, հա, որ ձեռք բերեմ դա եւ արդեն ավելի այսպես խորանամ, համապատասխան աշխատանք գտնեմ եւ շարունակեմ իմ գործունեությունը տվյալ բնագավառում։ Մարզերում մի քիչ այլ է, ավելի շատ չի խրախուսվում ու ընդհանրապես ավելի շատ տեղ չի տրվում կանանց աշխատելու, ամուսնացել եք, երեխաներ ունեք, տուն, տեղ, ընտանիք, մի խոսքով, բայց բոլորին դեմ գնալով որոշել եմ ու հասել եմ լավ արդյունքի։ From the beginning, inclusivity was a key principle behind Energy Auditors program. The energy sector in Armenia has long been dominated by men, but the green transition needs everyone's contribution. Ռեէկոնոմի ծրագրի հետ եւ նաև ՄԱԿ-ի զարգացման, նաև պոլիտեխնիկական համալսարանը իր ներուժով մենք ամեն ինչ անում ենք, որ այդ մարդկանց նաև ոլորտում փորձենք կարիերա ապահովել եւ նրանք ավելի կարողանան կայանալ։ Համ ինձ աշխատանքի բնույթն է ավելի շատ դուր եկել, համ ավելի մատչելի է դարձել, անգամ դու տնտեսական քո տան ծախսերը հաշվարկել, այդ ամեն ինչը, որ դու ավելի գիտես ոնց օգտագործես էներգախնայողություն, ոնց անես, ոնց էներգաարդյունավետ օգտագործես այդ ամենը, այդ ամեն ինչի հետ մեկտեղ արդեն ուզում եմ, որ այդ գիտելիքներն ինչ որ միտեղ օգտագործվի, հենց այնպես չանցնի։ This is more than a training success, it's a story of empowerment through collaboration. We helped spark the idea, but now the university and these women are carrying it forward, shaping the future of Armenia's sustainable energy sector.